Պարոն Ցոլակյան, 10-րդ հարցը խնդրեմ։ Հարցելի պարոն փոխարչապետ, հարցելի գործընկերներ, ձեր քննարկման ներկայացող որոշման նախագծով նախատեսում է փրկարարական ծառայողային փրկարար ծառայության առանձնահատուկ պայմանների համար տրվող հավելումների վճարման նպատակով 19 թվականի pedagogical միջով հաստատված կառավարության պարոստային ֆոնդից արտակարգ հրաժարվելու նախարարության հատկացնել 475 միլիոն 747 600 դրամ կառավարության 19 թվականի սեպտեմբերի 26-ի, Հայաստանի Հանրապետության կառավարության 14 թվականի հուլիսի 3-ի համար 712-ային որոշման մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին 12-78-ն որոշման համաձայն, քանի որ փոխվել են Փրկարար ծառայության առանձնահատուկ պայմանների համար տրվող հավելումների հաշվարկման մեծությունների չափերն ըստ պաշտոնների դասակարգման խմբերի։ Սա, պարոն փոխարչապետ, աշխատավարձի բարձրացման հետ կապված 3 ամսվա փողն է, որ այս տարի չենք տվել դեռ, այս 3 ամսվա հոկտեմբեր, նոյեմբեր, դեկտեմբերի գումարի մասին է խոսքը։ Նախագիծ հավանության արժանացել շտապես գործող ֆինանսատեսական կոմիտեի նիստում, խնդրում եմ հաստատել։ Շնորհակալություն, պարոն Ցոլակյան։ Ոնց հասկանում եմ, մեր նախնական հաշվարկներից փաստորեն ընդհանուր գումարը ավելի քիչ է, հա, ստացվել։ Հարճապետ, այստեղ պան եղել, մյուս տարվա գումարը նախատեսում է բյուջեում, բայց 3 ամիսը որ կար, այո, այո, պարոն Ցոլակյան, ես հիշում եմ, որ ես 475-ը ավել էինք սկզբում հաշվարկել, եթե չեմ սխալվում։ Չեմ, չէ, մոտավորապես է թիվը, դեռ կարող շատ քիչ տարբերություն։ Հիմա ինչքան է դառնում միջին աշխատավարձը։ Առանց բարձի վարժարների ամենաներթևի խավինը 130,000-ի մոտ։ Իսկ ինչքան էր նախկինում։ 85-ից 90,000։ Այական բարելավում։ Այական փոփոխություն։ Հարցեր։ Հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ նախագծի ընդունմանը։ Դեմ չկա, նախագիծն ընդունված է։